Հասարակական կարգի պահպանություն սա լայն հասկացություն է, որի մեջ ներառված է նաև ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումը։ Արդեն շուրջ 1 ամիս այս կարևորագույն գործառույթը մայրաքաղաքում կատարում է նոր ձևավորված պարեկային ծառայությունը։ Պարեկները 3 հերթափոխով 24 ժամ ծառայություն են իրականացնում Երևանի ոչ միայն կենտրոնական բանուկ փողոցներում, այլև քաղաքի ծայրամասային թաղամասերում։ Պարեկների նպատակը ճանապարհային երթևեկության կարգազանց մասնակիցներին տուգանելը չէ, այլ նրանց անվտանգության մասին հոգալը։ Այս համատեքստում հատկապես ուշադրության կենտրոնում են փողոցները չթույլատրվող հատվածներով անցնող հետիոտները։ Պարեկները նրանց բացատրում են, որ 1-2 րոպե խնայելու համար չի կարելի վտանգել կյանքն ու անհարմարություն ստեղծել վարորդների համար։ Մարգետի քաղաքացին օգտվեք հետիոտի համար նախատեսված անցումներից։ Ձերիս անվտանգության համար։ Կան քաղաքացիներ, որոնք ասենք Վազգեն Սարգսյան փողոցից Նալբանդյան փողոց հասնելու համար փոխանակ օգտվեն Հանրապետության հրապարակի հետիոտնային անցումներից, հրապարակը կտրում անցնում են գորգի վրայով, ինչն անթույլատրելի է և չափազանց վտանգավոր։ Պարեկներն ուշադրության կենտրոնում են պահում նաև կարգազանց վարորդներին, որոնք ճանապարհային երթևեկության կանոնները խախտելով երբեմն խախտում են նաև համակեցության նորմերը։ Ասենք մեքենայով մտնում են զբոսայգի և տրանսպորտային միջոցը կայանում զբոսնելու համար նախատեսված վայրում, ինչը թույլատրելի լինելու ձատ նաև տգեղ երևույթ է։ Նման մի դեպք արձանագրվել է օրերս Նոր-Նորքում։ Լուսանկարում երևում է, որ մեքենայի մոտ հեծանվով զբոսնող երեխա կա։ Վարորդի արարքը վտանգավոր է ոչ միայն այդ երեխայի, այլև այգում գտնվող բոլոր անձանց համար։ Նիվայի կարգազանց վարորդին պարեկները հայտնաբերելու տուգանել են, և առհասարակ բոլոր կարգազանցները ենթարկվում են վարչական պատասխանատվության։ Նկարահանման ընթացքում մեր տեսախցիկը արձանագրեց նման բազմաթիվ դեպքեր, երբ վարորդները մեքենաները կայանել էին մայթին կամ կայանում նարկելված այլ հատվածներում։ Մեզ ուղեկցող պարեկները բոլոր դեպքերին պատշաճ արձագանքեցին ու օրենքով սահմանված ընթացք տվեցին։ Հարգելի քաղաքացիներ, պարեկային ծառայության կողմից անվտանգ երթևեկության ապահովումը նախև առաջ բխում է ձեր կյանքն ու առողջությունը պահպանելու հանձնարարությունից։ Ձեր իրավաչափ վարքագծով և քաղաքացիական բարձր գիտակցությամբ աջակցեք ոստիկանությանը։